Երեշի Entenepis սերիալի 54-րդ մասը, որը կցուցադրվի 2026 թվականի հունվարի 22-ին Panormania հեռուստաալիքով, նոր շեշտադրում է հաղորդում պատմությանը, խորացնելով ընտանիքի երդման վերադարձի գաղափարները։ Այս սերիան զգացվում է որպես քառորդ փուլ, որտեղ հերոսների անցյալն ու ներկան հանդիպում են ամենացավոտ անկեղծ ձևով։ Արշակի Շուշանի պատմությունը, որը սկսվել է 10 տարի առաջ Ամերիկա դժվար ճանապարհով, միշտ առանձնացել է իր հոգեբանական խորությամբ։ Հայաստան չվերադառնալու նրանց խոստումը դառնում է ոչ միայն որոշում, այլ ճակատագրական պայման։ Շուշանի վաղաժամ հեռանալը կտրուկ փոխում է ամեն ինչ, Արշակին թողնելով միայնակ, դստեր, Արևի կիսատ մնացած կյանքի հետ։ Սերիալի ուժը Արշակի ներքին պայքարի պատկերումն է։ Նրա անվերջ տատանումները, հայրենիք վերադառնալու ցանկությունն ու խոստման հանդեպ հավատարմությունը ներկայացված են շատ նուրբ մարդկային ձևով։ Քրոջ ավտովթարի մասին լուրը դառնում է այն սահմանագիծը, որտեղ կյանքը հաղթում է երդմանը։ Այս պատմության մեջ ինձ հատկապես գրավում է միտքը, որ որքան էլ աշխարհը մեծ լինի, կա մի անկյուն, որը միշտ կանչում է մարդուն։ Երեշի Entenepin հերթական անգամ ապացուցում է, որ սա սերիալ է ոչ միայն ընտանիքի, այլ նաև ինքնաճանաչման տուն վերադառնալու մասին։